Ժողովուրդ ջան, մի հատ թեմայի մասին եմ ուզում խոսեմ, դիագնոստիկա ասվածի, որ շատերի մոտ այդ դիագնոստիկա ասվածը կոդ կարդալն ա դառել ու աշիպկա նայելը։ Հիմա ԴՄՌՎ-ի խնդրով մեքենա կար մի հատ, կպատմեմ ինչ ա, ուղղակի շատ չեմ խորանա։ ԴՄՌՎ-ի կառուցվածքին երևի ծանոթ եք, որ ինքը ունի պլատինե շերտ, ստեից չգիտեմ երևում ա թե չէ, մեկ էլ թերմոդատչիկ մեջը, այս կողմից էլ չի երևում, այն կողքը կպած իրա թերմոդատչիկն ա, մոտավորապես մի քիչ այն ա երևում ա։ Եվ այն իրա շերտը պլատինի, որով ինքը տեսնում ա իրա վրայով սահող հոսքը։ Ասենց ցույց տամ։ Այն ա։ Պլատինի շերտը երևի երևում ա սպիտակ։ Այդ պլատինի շերտն ա, այն թերմոդատչիկը։ Սա ինչի համար եմ ցույց տալիս, որովհետև սա բավականին թանկ դետալ ա, այդ թանկ դետալը առնել փոխելը իմաստ չունի, եթե խնդիրը ուրիշ տեղ ա։ Հասարակ բան, ասենք միլիվոլտերի համար հիմա ձեզ մի բան ցույց տամ, ասենք տեստերն ա, միլիվոլտերի վրա եմ դրել։ Հիմա պատկերացրեք, մեքենայի վրա եք ինչ-որ միլիվոլտեր նայում, թե կախված ԴՄՌՎ-ի կամ ուրիշ դատչիկների հետ։ Հիմա նայեք, այս երկու կոնտակտները ես ուղղակի մատով իմ ձեռքով կպա։ Տեսաք միլիվոլտերի տատանումը ինչքան ա։ Հիմա այս միլիվոլտերը, այս իմ ձեռքի տարբերությունով, որ ես դնում եմ ու նայում եմ, դա դուք նաև տեսնում եք դիագնոստիկայի ժամանակ, եթե իհարկե դիագնոստիկայով հասկանում եք, որ պունկտով ինչ նայեք։